M52 մոտորի ձեն է գալիս։ Կողմից է կոնկրետ ձենը լսվում, հնարավոր է դինամոյի պատճենիկը լինի, կամ մածեժիտելը, որ ձգում է ռեմենը։ Ռեմենի վրա ջուր լցնելուց ձենը կորում է, քիչ որ չորանում է, սկսում է ձենը գալ։ Հնարավոր է, որ թրջում է ռեմենը, թրջում է պատճենիկը, որը արդյունքում է ձենը կզելում է, որը ժամանակ անց խորանալուց հետո նորից սկսում է ձենը գալ։ Ստուգելու համար կքանդենք ռեմենը հանենք, որից հետո ձեռով կտելով կզգանք ինչն է մոտավոր։ Քանդելու համար հանենք այս թերմոմուկտով աշխատող վենտիլատորը, որը քանդում է թերմոմուկտի հետ միասին, ֆարտուկը, որից հետո պետք է ազատվի, որ կարող ենք հանել ռեմենը և ստուգել պտտվող դետալներից, որը խնդիր ունի։ Վենտիլատորը հանելու համար անհրաժեշտ է տտել այս 32 համարի գայքը։ Քանի որ ավտոյի կառույցն ավտոմատ է, եթե չստացվի նախ քանդվում է ժամացույցի ուղղությամբ, այսինքն ինքը թարս ռեզբա է, եթե դիմացից նայենք, դեպի աջ թուլանում է, դեպի ձեռք ձգվում է։ Այդ մեխանիկական կառույցի ժամանակ խնդիր չի, ուղղակի ձեռքուժով է կքանդվի, ավտոմատի ժամանակ շարժիչի չի կանգնում, հապտտվում է, որպեսզի կարողանանք քանդել, կլուչ դնելուց հետո արագ կտացնում ենք կլուչին, որպեսզի արագության տակ մոտորը չհասցնի ֆրա, գայքեն քանդվի։ Դրանից հետո քանդում ենք գայքան։ Ֆարտուկը հանելու համար սկզբից հանում ենք дополнительный էլեկտրական насоса,
Ազատում ենք շլանգները, որպեսզի ֆարտուկը հանելուց չխանգարեն, տակից ավելի հեշտ է։ Քանդում ենք օդերը թողելու բոլտը, որպեսզի հանենք այս պլաստմասը, որը ռաշիլիտելնի բաչոկը կպցնում է ֆարտուկին, որից հետո կհանենք պլաստմասի ամրակները, որոնք ֆարտուկը կպցնում են ռադիատորին, և անջատում ենք դապալնիցելնի էլեկտրական վենտիլյատորի դատչիկը։ Դրված է այս ձև, Շլանգը տեղում չորա։ Պատրաստենք ֆարտուկը, հանում ենք այս շլանգը, որը միանում է ռաշիլիտելնի բաչոկին։ Վենտիլյատորը հեշտ քանդելու համար անջատենք պատրուպկան, որը միանում է ռադիատորին, որպեսզի տեղ ազատվի աշխատանք կատարելու համար։ Վենտիլյատորը հանելուց հետո հանում ենք ֆարտուկը վենտիլյատորի հետ։ Անի բարձրացրա հետո կհանենք։ Ja, met een
շլանգի տակը։ Տաչիկը պտի անջդին չէ։ Չէ, պետք չի, մի քիչ բարձրացրու։ Այն տակն է պահում։ Իմ ես։ Մարիոտ։ Մի քիչ բարձրացրու։ Այդ շլանգը դուր, հա։ Ոնց է ելել։ Հələ պայանում նա գել։ Գրամենը հանելու համար նոճիզի ծել է հակարակ դեպի աչ ենք անում գրամենը թուլանում է բայց դեր բոլտ կարող ենք մտցնել ես անցքի մեջ ինչի է դիրքում մնա Կանես Հիշում ես չէ, արտականություն չէ, ինչ կա հիշել որը Պասի ապասի Սասի Դետալները հերթով ֆրոսնելուց պոմպից են գալիս վերև ներքև կողք լուֆտ ունի Մարովա պրոբլեմը պոմպից լինի Պոմպը հանելու համար քանդենք այս 4 վոլտերը հանենք շկիֆը, որից հետո հանենք պոմպը Որից հետո հանում ենք շկիֆը Թե կպել այս շկիֆը ատվորկայի միջոցով սեղմում և պտտում ենք մի քանի անգամ կլանը դուրս է գալի նրա վրա որ կպածն է մեր պոմպը լուֆտը զգացվում է Պոմպը հանելու համար քանդում ենք այս 4 կայկաները Սրանք և սրանք, որից հետո շովեցանոց բոլտով մեկը ձգում ենք ստե, մեկը ստե և աստիճանաբար այդ բոլտերը հավասար ձգելով որպես սյոմնիկա աշխատում այդ բոլտերը սեղմում է հետևի
պատին բլոկին է սեղմում բոլտը եւ բրդումա դեպի հոտ պոմպը, որով էլ եւ դուրս է գալիս պոմպը։ Խոսքով այս երկու բոլտերը աշխատում են որպես սյոմնիկ։ Քանդեցինք 4 գայկաները, հիմա բոլտ ճարենք, որոնցով ձգելով ստեղ սյոմնիկի դեր կատարեն եւ կհանենք պոմպը, հուսանք որ հեշտությամբ կհելեն եւ չեն կոտրվի պոմպի ականջները, որը ավելի կբարձրացնի պոմպի դուրս բերելը։ Կոմը շարժվեց, հիմա ձգենք այս մյուս կողմը։ Պոմպը հեշտությամբ դուրս եկավ։ Տեղադրում ենք նոր պոմպը։ Այս ձգես տանել են մենք, կամ բան անում, այդ ռեզինի վրա մի փոքր յուղ կսենք, դնենք սղալով գնա։ Լավ չա, ուրաշ բոլտերը, կանք եկա բոլտերը։
հետո դնում ենք շկիֆը։ Պոմպի վրա շկիֆը դնելուց ուշադրություն դարձրեք այս ծակերին, այս երկու ծակի ավելի մոտ են, քան այս երկուսը, որպեսզի դնելուց հետո մեջ ստացի, որ ծակերի տեղերը չբռնի։ Всё, Էլ ձգեմ։ դե վերջնական ձգի ռեմենը գցենք, փորձենք։ Всё? Հա? Խոտամ։ Ջուր չկա է մեջ։ Պոմպը փորձենք տեսնենք ոնց է։ Ձենը չկա, խնդիրը լուծվեց, պրոբլեմը պոմպից էր։ Արդեն վենտիլատորը դնենք։ Ստան ասի։ Չեն կրիշկն ձգած։ Չեմ ջտա չնայած էդի։ Դի հան դիջ։ Էս։ İndirir.
տամ։ Ստարտեր թե հետ։ Վենտիլատորը հեշտ տեղադրելու համար ուղղակի փոքր ստարտերներ ենք տալի։ Մեկը բռնում է վենտիլատորը, մյուսը ստարտեր է տալիս, որի արդյունքում ավտոմատ վենտիլատորը ձգվում է իր տեղը։ Ասա բայց տանգավոր է։ Վենտիլատորը ձգվա, ֆարտուկը իր տեղն է։ Ֆարտուկ ամրացնում ենք պլաստմասերներով։ Տեղադրում ենք դապալնիտելնի վենտիլատորի դաչիկ իր տեղը։ Պիստակներն Ներքևից վերև, ներքև դնում ես, հետո քաշում ես վերև, բրդում ես տեղը։ Դժվար։ Նստակի զրտուզի բիլա։ Ֆարտուկ ամրացվածը մնաց միացնել դապալնիտելնի էլեկտրական նասոսը։